Մարզային լուրերի ետարցակուրթային առաջին թողարկմամբ եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ, ես Անի Շահբազյանն եմ։ Եթևում են ամառային արձակուրդները և սեպտեմբերի 1-ի զանգով կարծես թե տրվեց արձակուրդային 2015-ի ավարտը, քանի որ ավանդույթի համաձայն մեծ մասամբ մեր արձակուրդները համապատասխանեցնում ենք ուսումնական տարվա ընթացքի հետ։ Եվ այսպես անցնող շաբաթ Հանրապետության բոլոր ուսումնական հաստատություններում հնչեց նոր ուսումնական տարվա առաջին զանգը։ Այդ կապակցությամբ Լոռու մարզպետն ուղերձ է հղել, որում ասվում է. «Հարգելի մանկավարժներ, սիրելի դպրոցականներ, ուսանողներ, շնորհավորում եմ ձեզ գիտելիքի օրվա արդիվ, մեր ժողովուրդը հպարտ է այն իրողությամբ, որ մոլորակի քաղաքակրթության հինավուրց օրաններից մեկի ստեղծողն է, դրա արժեքները կրողը և դրանք դարեր ի վեր եկող սերունդներին ժառանգողը. Այդ վեհագույն գործի իրականացնողները մեր մանկավարժներն են. Սիրելի աշակերտներ, ուսանողներ, ուսումնառության տարիների հիշողությունները ձեզ ուղեկցելու են ձեր ամբողջ կյանքի ընթացքում, այնուհետև ուղերձում ասվում է. Դուք այն սերունդն եք, որ իրագործելու է ավակների ամենանվիրական ծրագրերն ու տեսլականները, հայրենիքի հզորացում, բարեկեցություն, արժանավոր տեղ քաղաքակիրթ երկրների շարքում. Ուստի հարուստ գիտելիքներով զինվելը ձեր պարտքն է հայրենի պետության և հարազատ ժողովրդի հանդեպ. Առանձնակի ջերմությամբ ու սիրով շնորհավորում եմ առաջին անգամ դպրոց մտնող մեր բալիկներին, մաղթելով նրանց խաղաղ կապույտ երկինք, բարեհաջող ուսումնառություն։ Խորին հարգանքով իմ շնորհակալության խոսքն եմ ուղղում բոլոր մանկավարժներին, մարզի բուհերի, պրոֆեսորադասախոսական կազմին, դպրոցների ուսուցիչներին, մանկապարտեզների դաստիարակներին, մատաղ սերնդի կրթությամբ ու դաստիարակությամբ զբաղվող բոլոր աշխատողներին իրենց հայրենանվեր աշխատանքի համար։ Բարի երդ ձեզ, երջանկություն ու նորանոր բարձունքների նվաճում, մաղթել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ուսումնական տարվա մեկնարկին ու գիտելիքի օրվա կապակցությամբ մարզի տարբեր համայնքների դպրոցներում տեղի ունեցած հանդիսություններին մասնակցել են մարզպետանի ներկայացուցիչները։ Մարզի ղեկավարն էլ գիտելիքի օրն անցկացրել է Ֆիոլետովո համայնքում։ Նոր ուսումնական տարվա մեկնարկը Ֆիոլետովո համայնքում տրվեց հիմնանորոգված նոր մասնաշենքի հանդիսավոր բացմամբ։ Վաղուց երազած ու սպասված հարմարավետ մարզադահլիճն ու հանդիսությունների սրահը այլևս իրականություն է։ 3 տասնյակ և ավելի տարիներ խախլված մարզադահլիճը չի գործել։ Լոռու մարզպետը Ռուսաստանի Դաշնության դեսպանն ու Հարավկովկասյան երկաթուղի ընկերության պետը կտրեցին նորոգված մասնաշենքի մուտքի կարմիր ժապավենը և տանտերերն ու հյուրերը մտան մարզադահլիճ։ Այսի նպատակն է սատարել մեր դպրոցականներին, ուրախանալ նրանց հետ միասին, որ նոր ուսումնական տարին սկսվում է թարմացված դպրոցում։ Դպրոցի ներկայացուցիչները երբանցած տարեմուտին հյուրընկալել են Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Իվան Վոլնիկինին խնդրել են աջակցել մարզասրահի ստեղծման հարցում, որի կարիքը համայնքում մեծ էր։ Դեսպանը խոստացել է աջակցել և տարիներ առաջ դպրոցի ուսումնական մասնաշենքի նորոգումն ու բարեկարգումը ֆինանսավորած Հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերության տնօրինությանն էլ հորդորել էր նաև ստանձնել դպրոցի մյուս մասնաշենքի հիմնավերանորոգման գործը։ Մեկ ամսում շինարարները վերակառուցեցին, տանիքապատեցին և շահագործման հանցնեցին մարզադահլիճ հանդիսասրահը։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության առևտրային ներկայացուցչությունը իր կողմից դահլիճը կահավորեց բազմապիսի սպորտային գույքով։ Ես ցանկանում եմ ձեզ բոլորիդ նոր հետաքրքիր տպավորություններ և ցանկանում եմ, որ լավ սովորեք և լինեք առողջ։ Քանի որ գիտելիքի օրն է այսօր, իմ միակ ցանկությունը, որ մեր երեխաները լավ սովորեն, լուրջ գիտելիքներ ձեռք բերեն, որպեսզի ապագայում խնդիրներ չունենան և ապագայում պիտանի մարդիկ դառնան մեր երկրի համար։ Հանդիսության մասնակիցները շրջեցին ուսումնական մասնաշենքում եղան դասասենյակներում, ծանոթացան հարմարություններին։ Մարզի ղեկավարն էլ Ֆիոլետովոյ դպրոցի 15 առաջին դասանցիներին նվիրեց դպրոցական պայուսակ և գրենական պիտույքներ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Սեպտեմբերի 1-ի արարողություններին նախորդել էր ուսուցիչների ավանդական օգոստոսյան խորհրդակցությունը, որին մասնակցում էին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության Նախարարության Կրթության ազգային ինստիտուտի տնօրեն Նորայր Ղուկասյանը, Գուգարաս թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության աշխատակիցներ, կրթության ոլորտի աշխատողներ։ Գիտելիքի օրվա արդիվ հնչաշնորհավորանքների դպրոցի Լոռու մարզի ուսուցիչների խորհրդակցության ժամանակ հրավիրված պաշտոնյաներն անդրադարձան նաև կրթական ոլորտի խնդիրներին։ Մարզում դեռևս խնդիր է մի շարք գյուղական դպրոցներում մասնագետ ուսուցիչների պակասը։
կան դպրոցներ, որտեղ 5-6 առարկաներից տարիներով մրցույթներ են հայտարարվում, սակայն այդ տեղերը մասնագետներով չեն համալրվում։ Գյուղը չի հրապուրում, քանի որ չկան համապատասխան փոխադրամիջոցներ եւ առարկայի բավարար դասաժամեր, այնպես որ աշխատավարձը նույնիսկ ճանապարհած ախսը չի փակում։ Տարակարգի ստացումը որպես հանրակրթական համակարգի բնութագրիչ նոր գաղափար է։ Մենք պետք է մտնենք դրա մեջ։ Ինչ հարց է լուծում սա։ Ուսուցիչը պետք է ձգտի տարակարգ ստանալու։ Ոչ կարող է 150 դպրոց ունեցող մարզում 3 տարում 13, 14, 15 թվականների ընթացքում տարակարգ ստանալ 50 ուսուցիչ։ Ես ամենափոքր բանը, որ ցանկանում եմ Լորվա մազի կրթության հանրակրթական համակարգից ցուցանիշի բարելավում, դա յուրաքանչյուր դպրոցից գոնե մեկ տարակարգ ստացած ուսուցիչի գաղափարն է։ Ինչ է սա։ Մարզի 3000 ուսուցիչները պետք է ձգտեն դրան։ Սա ուսուցչի ինքնակրթության խթանող հանգամանք է։ Սա դպրոցական նորարարություններ բերող հանգամանք է։ Սա հանրակրթությունը իր իներտ, ծանր, թելադրվող վիճակից դուրս գալու եւ ստեղծագործական պրոցես սկսելու խթան է տարակերկը։ Հարկավոր է սրան շատ լուրջ եւ շատ ուշադիր վերաբերվել։ Եվ վերջապես, սա լուծում է սոցիալական հարց։ Առաջին տարակարգ աշխատավարձի դրույքի 10% հավելում, երկրորդ տարակարգ 20% հավելում, երրորդ տարակարգ 30% եւ չորրորդ տարակարգ 50% հավելում։ Ես չեմ կարող հավատալ, որ ոչ միայն Լորվա մարզում, այլ Հայաստանում կամ որևէ մեկ այլ երկրում ուսուցիչը չուզենա ավելի շատ վաստակել։ Վաստակելու ճանապարհն է։ Եվ հասկանում եք, պետությունը այս բոլոր նեղությունների մեջ բյուջեի միշտ արտացոլում է մոտ արդեն, եթե չեմ սխալվում, 10% չափ, որ հավելավճարտա ուսուցչին տարակարգի միջոցով։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարարության Կրթության պետական տեսչության կողմից անցած ուսումնական տարում մարզի մի շարք դպրոցներում իրականացրած տեսչական ստուգումների արդյունքում պարզվել է, մարզի դպրոցներում նկատվում է ուսման առաջադիմության անբավարար մակարդակ։ Մարզի ղեկավար Արթուր Նալբանդյանը վստահեցնում է, որ դա կրթության որակի նկատմամբ որոշ մանկավարժների անպատասխանատվության ու անտարբերության հետևանք է։ Հայոց լեզվի վերաբերյալ ես կավելացնեի նաև մի կարևոր հանգամանք ևս, այն նաև ազգային արժանապատվության խնդիր է։ Իսկ ինչ ունենք իրականում։ Դպրոցում տրվում է ստուգողական աշխատանք և առանց բացառությամբ ամբողջ դասարանը անբավարար է ստանում։ Չեմ չափազանցում, մի շարք դպրոցների դասարանում անբավարարների թիվը կազմում է 90 և ավելի տոկոս։ Մենք հաճախ ենք խոսում հայեցի դաստիարակության մասին, բարձրագույն բառեր ու արտահայտություններ անում։ Իմ կարծիքով հայեցի դաստիարակությունը սկսվում է դպրոցում հայոց լեզվի դասավանդմամբ։ Ինչ դաստիարակության մասին կարող ենք խոսք ասել, երբ մարդը հայերեն չգիտի։ Մի դիտարկում ևս։ Բոլոր ժամանակներում դպրոցում եղել են և կլինեն սովորող և չսովորող աշակերտներ։ Բայց եթե ամբողջ դասարանն է անբավարար արդյունք ունենում, ապա դա նախ և առաջ այդ ուսուցչի և տնօրենի գնահատականն է և նոր աշակերտին է։ Գուգարաս թեմի առաջնորդ Սեպու արքիեպիսկոպոս Շուրջյանն էլ իր մտահոգությունը հայտնեց մարզի շատ համայնքներում աղանդավորական դրսևորումների ակտիվացման վերաբերյալ, որի բացասական ազդեցությունից անմասն չեն մնում նաև դպրոցները։ Որոշ ուսուցիչներ էլ կան, իրենք լինելով հարողը այս կամ այն կրոնական շարժմանը, օգտագործում են այդ առարգան այդ կամ այն կրոնական շարժումը քարոզելու գործով, որ դադաբարդելի է, ընդհանրապես դադաբարդելի է։ Դու հիշիր, պետական դպրոց ես ներկայացնում, սեփական աղանդավորական որևէ շարժում չես ներկայացնում, կամ կրոնական ոչ աղանդավորական, սակայն մեկ այլ կրոնական շարժում չես ներկայացնում դպրոցից։ Դու պետական կրթությունն ես ներկայացնում, քո ազգային եկեղեցին և այն դասագիրքը, որ տրված է ձեզ, դրանից դուրս մի արի։ Արմեն Մկրտումյան, Լիլի Ջորջյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում անցնող օգոստոսին մարզում տեղի ունեցած նշանակալի իրադարձությունների մասին, որոնցից առաջինն անշուշտ վարչապետ Հովիկ Աբրահամյանի աշխատանքային այցն էր։ Մերի Կոլոյանն է պատմում։
Մարգահովիթ համայնքում կառավարության ղեկավարը ցանոթացավ Մարգահովիթ բարեգործական հիմնադրամի տրամադրած 96 միլիոն դրամ միջոցներով վերանորոգվող ճանապարհահատվածի նորոգման աշխատանքներին, որոնք ավարտվեն մինչև հոկտեմբեր։ Վարչապետի հետ հանդիպման ժամանակ համայնքի բնակիչները բարձրացրին իրենց ուզող հարցերի մասին. Գլխավոր մայրուղուց դեպի դպրոց և մանկապարտեզ տանող 350 մետր ճանապարհի բարեկարգման, արվեստի դպրոցի համար երաժշտական գործիքների և գույքի ձեռքբերման, համաբուժարանի տեղափոխության, ինչպես նաև կաթի մթերման ցածրկների վերաբերյալ Հովիկ Աբրահամյանը համայնքի ղեկավարին կարգադրեց հստակ պահանջներ ձևակերպել և դրանք ներկայացրել իրեն, իսկ ճանապարհի նորոգման համար խոստացավ հատկացնել 25 միլիոն դրամ։ Վանաձորի 18-րդ հիմնական դպրոցի շին հրապարակում արդեն վարչապետին ներկայացրին նորոգման աշխատանքներն ու հետագա անելիքները։ Ստեփանավանի տարածաշրջանում Հովիկ Աբրահամյանը եղավ շարժական ասֆալտի գործարանում, որը հիմնվել է Լոռի Բերդ համայնքի տարածքում ագարակոծու նորոգվող ճանապարհահատվածին սպասարկելու նպատակով։ Ֆինանսված գործարանն է, որը որ ասֆալտ արտադրելու, ասֆալտ-բետոն արտադրելու, երկրորդը ուրեմն դրա բիլկայա, որը որ ասֆալտի մած հումքա, հումք եք ստանում քարից, մաներ խճից մանրացնում եք, դարձնում եք ասֆալտի հումք։ Լոռու մարզում իրականացվող ճանապարհի շինական աշխատանքների ընթացքը կառավարության ղեկավարը բարձր գնահատեց։ Ես կարծում եմ, որ ճանապարհաշինության մեծ աշխատանք է կատարում, ծավալուն մոտ 30 միլիոն դոլարի միայն այս տարի մենք համաշխարհային բանկի ծրագրերով իրականացում ենք ճանապարհներ և համայնքները միմյանց հետ կապում են ենթակառուցվածքներ, որը նաև կօգնի գործարարությանը, գյուղատնտեսության զարգացմանը։ Ես կարծում եմ, մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ 40 կիլոմետր երկարությամբ ագարակոծուն ճանապարհը կսպասարկի տարածաշրջանի 12 համայնքների։ Շինարարությունը ավարտվելու է նոյեմբերին։ Տրանսպորտի և կապի նախարարը վստահեցրեց, որ ճանապարհը ամուր կլինի, 7 կիլոմետր ավազակոպ ջայինը լինելու, բացի այդ ասֆալտապատող ընկերությունը 3-ից 8 տարվա երաշխիք է ապահովում։ 20 տարուց ավել այս գյուղացիները սպասել են այս ճանապարհի վերակառուցմանը և նախագահն իր նախընտրական այցի ժամանակ խոստացել էր աշխատանքն և մենք այս տարի համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ կայացան մրցույթները, աշխատանքները սկսել ենք մեկ ամիս առաջ։ Մարզպետ Արթուն Ալբանդյանը ևս բարձր գնահատեց ճանապարհաշինական աշխատանքների կարևորությունը, ինչպես մարզի տնտեսության զարգացման, այնպես էլ այլ ընտրանքային երթևեկության կազմակերպման տեսանկյունից։ Ճանապարհը կարևոր է հատկապես մեզ համար այն առումով, որովհետև 2016 թվականին սկսվելու է Վանաձոր Բագրատաշեն ճանապարհի շինարարական աշխատանքները և այնտեղ շինարարական աշխատանքները իրականացնելու ընթացքում բնականաբար այլ ընտրանքային ճանապարհ է հարկավոր և այդտեղ Ստեփանավան ուզուն ճանապարհահատվածը կծառայի նաև որպես այլ ընտրանքային ճանապարհ։ Հաջորդի վարչապետ Հովիկ Աբրահամյանն այցելեց արդեն 6-րդ տարին Ստեփանավանում գործող ներառական ճամբար, որտեղ հանգստանում են հաշվանդամություն ունեցող և սոցիալապես անապահով ընտանիքների շուրջ 200 երեխաներ։ Հովիկ Աբրահամյանի լորի կատարած այցն ամփոփվեց ճամբարականների և հաշվանդամություն ունեցող այլ անձանց ձեռքի աշխատանքների ծանոթությամբ և համատեղ լուսանկարով, ապա վարչապետը ընտրեց երեխաների հետ։ Մերի Գոլորյան, Հրաչյա Պապինյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Աշխատանքային այցով Լոռու մարզում էր գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը, այցի նպատակը մարզում իրականացվող գյուղատնտեսական աշխատանքների ընթացքին հետևելն էր։ Նախարարի աշխատանքային այցը մեկնարկեց Սպիտակ քաղաքից, որտեղ Սերգո Կարապետյանը մարզպետ Արթուր Ալբանդյանի ուղեկցությամբ եղավ Սպիտակ հասարակական կազմակերպության հիմնած ջերմոցային տնտեսությունում։ Այստեղ վարունգի մշակության փորձնական ծրագիրն է իրականացվում, որի շնորհիվ թվով 10 հաշմանդամություն ունեցող անձան զբաղվածության խնդիր է լուծվել։ Ստացված բերքն իրացնում են տեղական շուկայում, ռոկումը կաթիլային եղանակով է կատարվում։ Աշխատողների խոսքով մշակության ընթացքում որոշակի խնդիրներ է առաջացել, սակայն մասնագետների օգնության միջոցներ են ձեռնարկվել և կանխվել է բերքի կորուստը։ Հիվանդություն չէ, ավելի շուտ վնասատու լվիճեր, դա չնայած բուժվել է արդեն, հիմա էլ սկսենք աշխատենք բույսերը բուժել, բայց այդքան վտանգավոր չի, բայց դա հիմնականում մի բան էլ մի տեսակետից էլ լավ է, որ ասենք աշխատողները ծանոթանում են տվյալ հիվանդության կամ վնասատուի հետ, հետագայում, որ խնդիրը լինի, իրենք ամիջապես կարող են այդ բուժումների դեմ կանխել։ Նախարարի եղավ նաև ջերմոցային տնտեսությանը հարակից Խնձորի Նորատուն կայգում Սերգո Կարապետյանը, տեղուն ուսումնասիրելով խնդիրները ջերմոցային տնտեսության աշխատակիցներին խոստացավ անհրաժեշտության դեպքում մասնագետներ ներգրավել խորհրդատվություն տրամադրելու և խնդիրները լուծելու համար։ Ինչպես ջերմոցային տնտեսության, այնպես էլ այգու մշակությունը կաթիլային ոռոգման համակարգի կիրառմամբ իրականացվում։ Այստեղ նախատեսվում է հակակարգտային ցանցներ դնել Սերգո Կարապետյանի հաջորդ այցը, մեծ սպառնյում էր, որտեղ գյուղատնտեսության զարգացման համար կարևորագույն խնդիրներ են լուծվել։
հիմնվել է կոոպերատիվ համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագրի միջոցներով։ Գյուղական համայնքներում կառուցվել է ջրարբիացման համակարգ, տեղադրվել խմոց, ինչպես նաեւ տրամադրվել է 45 միավոր գյուղտեխնիկա, այդ թվում 11 տրակտոր։ Նախարար Սերգո Կարապետյանը անդրադառնալով կատարված աշխատանքներին հույս հայտնեց, որ կատարված մեծածավալ ներդրումները նպատակային կծախսվեն եւ երկար կծառայեն։ Նախարարը եղավ նաեւ Մեծ Բառնի համայնքի կարտոֆիլի դաշտերում ծորենի ցանկատարածություններում հետևեց բերքահավաքի ընթացքին։ Ընդհանուր առմամբ հանրապետությունում կարելի ասել գյուղատեսական տարին շատ արդյունավետ էր եւ նպաստավոր էր գյուղատեսության համար եւ մենք ունենք ոչ միայն հացահատիկային մշակաբույսերի, այլ նաեւ բանջարեղենի, բտղի, խաղողի բարձր բերք։ Սպասվող բերքը շատ բարձր է լինելու, անցյալ տարվանից օրինակ բանջարեղենը ավել կլինի մինչև 15%, խաղողի բերքը 10% ավել է սպասվում ըստ օպերատիվ տվյալների, բտղի բերքը արդեն կարելի ասել 30%-ով ավել է։ Մեծ Բառնի համայնքի ղեկավար Գագիկ Պալյանը նախարին տեղեկացրեց, որ դժգոհ չէ ստացված արդյունքներից, այնուամենայնիվ խնդիրներ էլ կան։ Գրեթե ամբողջությամբ մշակվում են այդ հողատարածները, միայն այն սարափեշերը, որոնք անջրտի պայմաններում են եւ փոքր ինչ ուրեմն հողատեսքի կարգը ավելի ցածր, այնտեղ այս պահին ինչ որտեղ բացի թողի վիճակում է, բայց հույս ունենք, որ մոտ ապագայում նրանք նույնպես վեր են ածվելու արվույտի կամ կորնգանի բազմամյա խոտածածկերով են ծածկվելու։ Գյուղատնտեսության բնագավառում զարգացումը ակնհայտ է, բերքահավաքը ամբողջությամբ չի ավարտվել, սակայն սպասելիքները մեծ են, իր խոսքում նշեց Լոռու մարզպետը։ Նույնիսկ անջրտի տարածքներում մենք 35-ից 40 ցենտներ բերք ենք սպասում, իսկ կան տարածքներ, որտեղ ջրովի տարածքներ են միջև 45-50, այնպես որ այս տարի իրոք աննախադեպ բերք ենք սպասվում, չնայած նրան, որ բերքահավաքը դեռ ամբողջությամբ չի ավարտվել։ Սերգո Կարապետյանի խոսքով Լոռու մարզում բավականաչափ ավելացել են մշակովի հողատարածքները ընդհանուր առմամբ, նախորդ տարվանից շուրջ 3153 հեկտարով ավել հող է մշակվել, շուրջ 1885 հեկտարով ավելացել են հացահատիկային և հատիկանդեղեն մշակաբույսերի, 362 հեկտարով կարտոֆիլի, 671 հեկտարով կերային մշակաբույսերի և 116 հեկտարով բանջարեղենի ցանկատարածությունները։ Համապատասխանաբար ակնկալվում է նաև համախառն բերքի արտադրության ծավալների աճ։ Նախարարի այցի վերջին կանգառը Միխայլովկա համայնքում էր, որտեղ Սերգո Կարապետյանը հետևեց ծորենի բերքահավաքի ընթացքին, զրուցեց գյուղացիների հետ, այստեղ ցանքսը կատարել են պետական աջակցության ծրագրի շրջանակներում եւ ակնկալում են, որ կգրանցվի հացահատիկի բերքի ռեկորդային ցուցանիշ։ Անետ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ մարզային օգոստոսյան մնացած իրադարձությունները մեկ տեսաշարով։ Օգոստոսի վերջին տեղի ունեցավ Լոռու մարզի խորհրդի հերթական իստը։ Օրակարգային առաջին հարցը վերաբերում էր մարզի համայնքների 2015 թվականի բյուջեների 7 ամիսների սեփական եկամուտների կատարմանը։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանն իր զեկույցում նշեց. Համայնքային բյուջեների հավաքագրման վերլուծությունը ցույց է տվել, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ եկամուտների հավաքագրումը ապահովվել է 105.5%-ով։ Համայնքների սեփական եկամուտների հավաքագրումը օգոստոսի 1-ի դրությամբ կատարվել է 96.4%-ով։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրման որոշակի կայունացման միտում է նկատվում։ Օգոստոսի 1-ի դրությամբ մարզի 37 համայնքներ ապահովել են 100% կատարողական, 6 համայնքներ էլ ետ են մնում։ Լոռու մարզպետն ասել է, որ չեն դադարելու խոսել սեփական եկամուտներից, ու եթե թվում է, որ չկատարելով կամ թերի կատարելով հոգնեցնելու եք մարզային իշխանություններին, ապա սխալվում եք, ասել է նա։ Համայնքապետի գլխավոր պարտականություններից մեկը սեփական եկամուտների հավաքագրումն է եւ այն 100%-ի հասցնելը։ Եթե համայնքի ղեկավարն իր պարտադիր լիազորություններից թերանում է, այլևս համայնքի ղեկավարը ընտրվելու իմաստը վերանում է։ Նիստի ընթացքում քննարկվել է նաեւ բերքահավաքի աշխատանքների ընթացքը։ Արձանագրվել է, որ գյուղատնտեսական մթերքների համախառն աճն արդեն ենթադրում է շուրջ 14% աճ։ Մարզխորհուրդը քննարկել է նաև ամառային զորակոչի և վարչական հսկողության ուղղությամբ կատարված աշխատանքները, որի ավարտին մարզպետ Արթուր Նալբանդյանը լավ աշխատանքի համար պարգևատրեց Արևաշողի և Լերմոնտովոյի գյուղապետերին։ Սեփական եկամուտների հավաքագրման առումով առաջի 7 ամիսները վերլուծելով կարող ենք եզրահանգել, որ որոշակի կայունացման միտում կա եկամուտների հավաքագրման գործընթացում և նախորդ տարվա համեմատ ավելի մեծ թվականակով համայնքներ կարողացել են
100%-ով ապահովել իրենց սեփական եկամուտների հավաքագրման մակարդակը։ Հունվարից սկսված մինչև այս 8 ամսվա ընթացքում զգալիորեն բնակչությունը իրենց հարկերը շատ պարտաճանաչ հանձնում էին։ Հիմա մենք սպասում ենք բերքը, ես կասեմ, որ այս տարվա բերքը լավն է, լավ բերք տիստանանք, մենք կարտոֆիլ, կաղամբ, բազուկյազար ու տարին լավ կփակվի։ Եվրոպական հանձնաժողովի մարդասիրական օգնության և քաղաքացիական պաշտպանության հարցերով գլխավոր վարչության կողմից ֆինանսավորվող աղետների ռիսկերի կառավարման տարածաշրջանային ծրագրով Լոռու մարզի խոշորացվող թվով 7 Թումանյան, Մարձ, Քարինչ, Շամուտ, Աթան, Ահնիձոր, Լոռու համայնքներում աղետների ռիսկի վերլուծության ներկայացում քննարկում էր կազմակերպվել Լոռու մարզպետարանում։ Աղետների ռիսկերի գնահատումը կբերի փրկված կյանքեր, չքայքայված տնտեսություն և կայուն հասարակություն, նաև տնտեսության զարգացում։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը կարևորել է համայնքների խոշորացման ընթառաջ նման ծրագրի իրականացումը և շնորհակալություն հայտնել ծրագիրը ֆինանսավորողներին և իրականացնողներին։ Ծրագիրը Հայաստանում իրականացվում է 2015-2030 թվականների ընթացքում և կկիրառվի բոլոր կարգի ռիսկերի համար, որոնք առաջացել են բնական վտանգներից կամ մարդկային գործունեության, ինչպես նաև համապատասխան շրջակա միջավայրի տեխնոլոգիական կենսաբանական վտանգների արդյունքում։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի աղետների ռիսկերի նվազեցման ծրագրի ղեկավար Տիգրան Թովմասյանի հավաստմամբ ամենաթիրախայինը հանրակրթության ոլորտն է, դպրոցների սեսմակայնության հարցը, ուստի կառավարությունը վերջին 20 տարվա մեջ առաջին անգամ վերլուծությունների հիման վրա ամենամեծ ներդրումը կկատարի դպրոցաշինության գործում։ Համայնքների խոշորացման դեպքում Թովմասյանը կարևորեց նաև հանրակրթության մոդելի ընտրությունը։ Լոռու մարզպետարանի հետ համագործակցության շրջանակներում մարզկենտրոնում տեղի ունեցավ պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքար խորագրով ծրագրի մեկնարկային աշխատանքային հանդիպում, որին ներկային Լոռու մարզպետարանի գենդերային հանձնաժողովի անդամներ, քաղաքացիական կացության ակտերի գրանցման գրասենյակների աշխատակիցներ և այլն։ Հանդիպման նպատակն էր մարզերում ինստիտուցիոնալ հիմք դնել, ինչպես նաև մշակել համայնքների կարիքներին համապատասխան գործիքներ։ Ծրագրի բյուջեն 2 տարվա համար կազմում է 790 000 եվրո, որից 750 000-ը տրամադրվում է Եվրամիության կողմից։ Հանդիպման ընթացքում ներկայացվեցին նորածինների սեռերի համամասնությանը և ժողովրդագրական ռեսուրսների կանանց թվի կտրուկ նվազմանն, այսպես ասած, սպառնացող գործոնները, ազգային վիճակագրական ծառայության հրապարակած ցուցանիշները և առանձնացվեցին առաջնահերթությունները։ Ծրագիրը սերտորեն համագործակցում է պետական ծրագրի հետ և իր գործողություններով նպաստելու է վերջինիս իրականացմանը։ Ծրագիրն իրականացվելու է ինչպես հանրապետության, այնպես էլ մեր մարզի բոլոր քաղաքներում։ Օգոստոսի 26-ին տեղի ունեցավ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում է Լոռու փողմարզպետ Արսեն Դարփինյանը։ Քննարկվեց հաշմանդամների համար Լոռու մարզի շենքշինությունների հարմարեցման, սոցիալական ձեռնարկությունների կարգավիճակի հստակեցման օրենսդրական խնդիրները։ Լիարժեք կյանք հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանը խոսեց Ստեփանավան քաղաքի մարզաճամբարային բազայում կազմակերպված ներառական ճամբարի գործունեությանը և վարչապետ IT մարզի ղեկավարի աջակցությամբ ճամբարի շենքային պայմանների ինլայնման աշխատանքների մասին։ Անդրադարձ կատարվեց նաև սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության հետ համատեղ իրականացված ոչ բայց առաջնությանը։ Նաև սեպտեմբերի 14-ից 25-ը Սոչի քաղաքում իրականացվելիք հաշմանդամների սպորտամշակութային միջոցառման մասնակցության մասին։ Առաջար եղավ այդ մրցաշարում ընդգրկել նաև հաշմանդամություն ունեցող բացկամարտիկներին։ Հանձնաժողովի օրակարգային հարցի մասին խոսեց Առաքելություն Հայաստան բարեկ Գործական հասարակական կազմակերպության Վանաձորի համայնքային կենտրոնի տնօրենը Սուսաննա Մարտիրոսյանը նշեց, որ իրենց կազմակերպության և համաշխարհային բանկի միջև կնքված պայմանագրի շրջանակներում իրականացվում է Հայաստանի աղքատ և կարիքավոր անձանց կենսամիջոցների բարելավում ծրագիրը, որն իրենից ներկայացնում է շուկայում անմրցունակ հաշմանդամություն ունեցող անձանց մասնագիտական ուսուցում, նյութական աջակցության տրամադրում սկսնակ բիզնեսների համար, ծննդի աջակցություն բարեգործական ճաշարաններում, ինչպես նաև հանրային կառույցների և ռեսուրս կենտրոնների հասանելիության ապահովում, թե քահարթակների կառուցում, մասնագիտական ուսուցման դասընթացներին Ալավերդի, Սպիտակ և Վանաձոր քաղաքներից արդեն մասնակցել են 170 հաշմանդամություն ունեցող անձին։ Օգոստոսի վերջին Դիլիջանի կոմպոզիտորների միության տանցուցասրահում Media Unix ընկերության նախաձեռնությամբ կազմակերպվել էր մշակութային վերածնունդ խորագիրը գրող համահայկական փառատոնը, որն արդեն իսկ ավանդական է և այս փառատոնի միջոցով ապահովում է հայկական գորգագործության, դեկորատիվ կիրառական արվեստների ձեռքբերումների ցուցադրումը, կազմակերպում ցուցահանդես վաճառք,
որն էլ նպաստում է մասնակից կոլեկտիվ և անհատ ստեղծագործողների փոխշահավետ շփումներին և փորձի փոխանակմանը։ Մշակութային վերածնունդ փառատոնը սկիզբ է դրել նաև բազմաբովանդակ մի նոր ավանդույթի՝ Հայաստանի բոլոր մարզերի և Արցախի մասնակցությամբ միջմարզային մշակութային և տուրիզմի էքսպո ցուցահանդես մրցույթի։ Տուրիզմը միավորում է մշակույթներ խորագրով, նպատակ ունենալով մշակութային և զբոսաշրջության զարգացմանն առավել համաչափ ռիթմ հաղորդելը և փորձի փոխանակումը։ Մրցույթ փառատոնին իրենց մասնակցությունն ունեցան նաև Լոռու մարզի գեղարվեստական կոլեկտիվներ, անհատ ստեղծագործողներ, մշակութային կենտրոններ, մասնավորապես գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղը, որովել անսամբլի պարային ստուդիան, գեղարվեստի դպրոցը, Ալավերդի համայնքից ստեղծագործողներ, տուրիզմի աշխատակիցներ, հյուրատան ղեկավարներ։ Ես գտնում եմ, որ այս մշակութային հոգևոր այս արժեքները և նյութական արժեքները, սրանք մեր ժողովրդի նրանց ինքնության անձնագրերն են, մենք դրանցով ենք մենք ներկայանում ամբողջ աշխարհին։ Դուք գիտեք, որ աշխարհի տարբեր երկրներում տարբեր փառատոներ են անում, տարբեր իրադարձությունների նվիրված, դուրիս տարբեր առարկաների և երևույթների նվիրված։ Սա սկսվեց որպես գորգագործության և կերպարվեստի փառատոն։ Հիմա շարունակում ենք մեր ամբողջ մշակույթը ներկայացնելով։ Ես այստեղ տեսնում եմ շատ սիրուն ավանդույթ, այն որ ես տեսնում եմ հայոց ավանդույթային և քարային և գինու և գորգագործության և կարպետագործության և թելերի նաև ստացման, այսինքն մեր հնագույն ազգային արվեստներին եմ տեսնում այստեղ հավաքված։ Դա շատ կարևոր է։ Այսպիսի փառատոնի շրջանակներում բոլոր ստեղծագործողները հանդիպում են իրար, սովորում են իրարից, իրաց են ցույց տալիս։ Կարող եմ ասել, որ Լոռու մարզի կազմում Ալավերդի համայնքը մասնակցում է շատ գեղեցիկ աշխատանքներով։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետը շնորհավորական ուղերձ է հղել նաև մարզի արտակարգ իրավիճակների և փրկարարական ծառայությունների աշխատակիցներին, որում շնորհավորելով մասնագիտական տոնի կապակցությամբ այնուհետև ասվում է. Փրկարար լինելը կոչում է, որը դուք կրում եք արժանապատվորեն և բարձր գիտակցությամբ, ցանկացած պահի պատրաստ լինելով անձնական զոհողության գնով պաշտպանել մեր բնակչությանը արտակարգ իրավիճակներում։ Սպիտակի երկրաշարժը վերապրած և բնական ու տեխնածին բազմաբնույթ մարտահրավերների ենթակա մեր մարզի համար, ձեր ծառայությունը հիրավի, անհրաժեշտ ու կարևորագույններից է։ Ձեր հետևողական մասնագիտական աշխատանքի դժվարին լարված իրավիճակներում արհեստավարժ ու խիզախ գործելակերպի շնորհիվ դուք վայելում մեկ մեր ժողովրդի վստահությունն ու համակրանքը։ Մարդիկ այսօր կասկած չունեն, որ անհրաժեշտության դեպքում իրենց օգնության կհասնեն փորձառու փրկարարներ։ Կրկին շնորհավորելով Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության աշխատող Յորվա Արթիվ, ցանկանում եմ, որ նույն մասնագիտական բարձր պատրաստվածությամբ, մարդկային որակներով և արժանապատվությամբ շարունակեք իրականացնել բնակչության ու տարածքների պաշտպանության ձեր առաքելությունը, ասվում է ուղերձում։ Եթերում մարզպետարանի ժամն է։ Լոռու մարզի և Մարտակերտի շրջանի միջև հաստատված բարեկամական կապերի արդյունքում փոխադարձ ճանաչողական այցեր կազմակերպվում են յուրաքանչյուր տարի։ Դեռևս 2008 թվականից իրականացվում են համագործակցության տարբեր ծրագրեր, որոնց շահառուները նաև երեխաներ են։ Այս տարի էլ Մարտակերտի շրջանի երեխաներ իրենց ամառային հանգիստը Լոռիում անցկացնելու հնարավորություն ունեցան։ Արցախցի դպրոցականները ամառային հաջելի հանգիստ անցկացրին Գուգարք ճամբարում։ Նրանց հագեցած առօրյան ապահովված է զանազան խաղեր ու մրցույթներ, միջոցառումներ, նաև ճանաչողական շրջայցեր դեպի Լոռու պատմամշակութային հուշարձաններ։ Ինձ թվում է, երեխաները լավ հարուստ տպավորություններով կվերադառնան Մարտակերտ։ Բացի այդ ծրագրերից մենք ունենք նաև այլ ծրագրեր, սպորտային հանդիպումներ, շախմատային թիմերի Մարտակերտի և Լոռու մարզ, ինչպես նաև Ղարաբաղի շախմատային ֆեդերացիայի, ասենք, այդ կազմակերպած հանդիպումները։ Մարտակերտցի երեխաներն այստեղ են Լոռի Մարտակերտ բարեկամական ծրագրի շրջանակներում։ Առաջին կանգառը դսեղն էր, որտեղ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում ծանոթացան մեծ լոռեցու կյանքին ու ստեղծագործությանը, ապա Ալավերդու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշաղոյանի ուղեկցությամբ բացահայտեցին Սանահինի վանական համալիրը։ Սանահինից հետո Մարտակերտցի երեխաները եղան նաև Միկոյան եղբայրների թանգարանում, ապա նաև Հաղպատավանքում։ Ալավերդիում Մարտակերտցի երեխաներին ընդունեց և զրուցեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։
որը հանդիպման ավարտին նրանց հանձնեց դպրոցական պայուսակներ ու գրենական պիտույքներ։ Պատվիրակության անդամները տպավորված են լորենցիների հյուրընկալությունից ու պատմամշակութային հարուստ ժառանգությունից։ Շատ մեծ տպավորություններ կան, իրոք ես շատ բարի մեզ բան տվեց։ Նախ ասեմ, չգիտեմ ես պատահականությունը թե չէ, նույն Google ճամբարում են գտնվում Սիրիա հայերը եւ Արցախ հայերը, ասենք պատահականության բերումով իրար հետ մենք հանդիպեցինք նույն հայ ժողովուրդ, բայց տարբեր հարթությունների վրա պատերազմ տեսած երեխաներ որպես։ Երեխաների մի մասը մայր հայրենիքում առաջին անգամ է, իսկ ստացած տպավորություններն անմոռանալի են։ Ճամբարին հրաժեշտը ևս տպավորիչ էր մարտակերտցիների համար, քանի որ կազմակերպվել է նաև համերգային ծրագիր։ Գուգակ ճամբարում էին նաև Լոռու փողմարզպետ Վանի Կասատրյանը, Լոռու մարզպետ Անի Ալպաշտոնյաներ։ Փողմարզպետը ողջունեց ներկաներին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից, շնորհակալություն հայտնեց ճամբարի տնօրեն Սեյֆորինա Դանիելյանին։ Մարտակերտի երեխաների հերթական պատվիրակությունը լոռից հեռացավ մեծ տպավորություններով։ Աշնանը կլինեն պատվիրակությունների նոր փոխանակումներ։ Մերի Կոլոյան, Հրաչյա Պապինյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Կարեն Փարեմուզյանը երիտասարդների հետ մի քանի ժամ անցկացրեց, որի ընթացքում հասցրեց երիտասարդների ակտիվ ժամանցի մասնակիցը դառնալ և կարևոր հարցեր քննարկել։ Երկօրյա ավանդական դարձած հանդիպումը նաև ուսանողական ամառ միջոցառումների շարքի ամփոփումն է։ Շատ ծրագրեր ունենք, հիմա պատրաստվում ենք կայանալիք ավանդական նոր ծրագիր մշակենք, դա սեպտեմբերի 12-ին։ Երիտասարդների մի մասը նոր Ալավերտի հասարակական կազմակերպության անդամներ են ու առաջիկայում պատրաստվում են նպաստել քաղաքում մշակութային կյանքի ակտիվացմանն ու կայանալիք մեկ օր մշակութային Ալավերտիում միջոցառմանը։ Երիտասարդները նաև առաջիկա միջոցառումների նախապատրաստական աշխատանքների հետ կապված հարցեր քննարկեցին։ Նաև երիտասարդության զբաղվածության քաղաքում առկա այլ խնդիրներ կարևորվեց երիտասարդության դերը դրանց լուծման գործում։ Մենք երիտասարդներս առաջիկա ծրագրեր շատ ունենք, որ ավելի երիտասարդությանը պատանիներին, դեռահասներին ավելի մոտիվացնենք։ Շատ հետաքրքիր բաներ ունենք նախաձեռնած, որ պիտի իրականացնենք։ Ծրագրեր շատ ունենք, բայց գաղտնիք ենք պահում, որպեսզի հետաքրքրությունը ավելի շատ լինի երիտասարդների համար ու ավելի շատ համախմբվեն մեր երիտասարդական կենտրոնի շուրջ։ Նորընտիր քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը երիտասարդներին հորդորեց ակտիվանալ ու մասնակցել իրականացվող ծրագրերին, որոնք միտված են քաղաքի զարգացմանը։ Նորաստեղծ հասարակական կազմակերպության կազմում երիտասարդներն ինքնադրսևորման հնարավորություն կունենան։ Գործողմբակները հետագայում կարող են եկամուտներ ապահովել։ Այս կերպ շատ երիտասարդներ կարող են նաև զբաղվածության խնդիր լուծել։ Մենք փորձում ենք այդ ծրագրերին ուղղություն տանք, այն ուղղությունները, որը կախված է մեր քաղաքի զարգացման հետ, ու պարտադիր երիտասարդությունը պետք է լումա ունենա մեր քաղաքի զարգացման, մեր քաղաքի ծաղկման, մեր քաղաքի բարելավման, այդ դրա մեջ ամեն ինչի մեջ մենք տենում ենք երիտասարդի ձեռքը։ Երիտասարդները պատրաստ են սատարել քաղաքապետին, որը կպաշտոնավարի սեպտեմբերի կեսերից։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդման այս հատվածում ևս մի քանի լուրեր մեկ տեսաշարով։ Թեղուտի հանքավայրի տարածքում շարունակվում են հնագիտական պեղումները և մասնագետները շարունակում են բացահայտել ուսումնասիրությունները նոր դամբարանաշերտերում։ Հայաստանի Հանրապետության Հնագիտության և Ազգագրության ինստիտուտի և Թեղուտ Փակբազնետ իրական ընկերության միջև ունեցած պայմանագրի համաձայն արդեն 7 տարի հանքավայրի տարածքում աշխատում է ինստիտուտի արշավախումբը։ Պեղումներն այժմ ընթանում են այսպես կոչված Փիջուտ հանդամասում։ Հանդամասը գտնվում է հանքավայրի հարևանությամբ։ Այս տարվա հնագիտական պեղումները կավարտվեն Փիջուտ հանդամասում, քանի որ այս հանդամասում շինարարական կամ այլ աշխատանքներ նախատեսված չեն, այս առումով վտանգված չեն, արշավախումբ աշխատանքները նույն հանդամասում կշարունակի հաջորդ տարի։ Վերջին մի քանի տարիների պեղումների ամենամեծ գտածոն արշավախմբի ղեկավարը համարում է հենց այս տարվա իրենց բացահայտումը։ Հնագետները նշում են, որ վաղ բրոնզեդարյան ամբողջական հայտնագործություններ Հայաստանում կատարվել են հիմնականում Արարատյան դաշտում, Լոռիում սա առաջինն է։ Արդեն 7-րդ տարին ղեկավարում եմ Թեղուտի հնագիտական արշավախումբը։ Աշխատանքները ֆինանսավորվում է Թեղուտ ընկերության կողմից, շնորհի բուրը արդեն բացահայտվել է 50-ից ավելի հուշարձան։ Մենք երբեք չենք հասկացում, որ այս տարածքն էլ է բնակեցված այսպես կոչված վաղ բրոնզի դարում, այսինքն մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակում,
Սակայն այդ ինֆորմացիան գալիս էր հիմնականում պատահական գթացուների շնորհիվ, առանձին համատեքստից առանձնացրած գթացուների հաշվին։ Այս անգամ մենք առաջի անգամ ունենք տեղում պեղված վաղ բրոնզեդարյան դամբարան։ Դամբարան, որի բացարձակ տարիքն է մոտավորապես 45 դար։ Հաղպատի հիմնանորոգված մշակույթի տանբեմում ելույթ ունեցան հաշմանդամություն ունեցող, սակայն տաղանդավոր մարդիկ, որոնց հաղպատեցիները սիրով են հյուրընկալել։ Ժողովրդական ու ժամանակակից երգերի կատարողները միայն հաշմանդամներ են, իսկ միջոցառման կայացման աջակցել են Մանեզ բարեգործական հիմնադրամն ու Հաղպատի գյուղապետարանը։ Այս կերպ խմբի անդամներն ինտեգրվում են հասարակությանը, գոնե կարճ ժամանակով մոռանում իրենց խնդիրների մասին։ Խմբի գեղարվեստական ղեկավարը Լուսիկ Հարությունյանն է, ով աշխատում է համույթի անդամների հետ։ Նրանք մեծ ցանկություն ունեն հաճախ հանդես գալ ելույթներով, այս կերպ գիտակցելով, որ օգտակար գործ են անում։ Հաշմանդամը հնարավորություն չունի տանից դուրս գալու, շփվելու, բայց ամ մեծ հնարավորությունա բեմ դուրս գալ հաշմի, ինձ համար մեծ հնարավորությունա այսօրվան օրը բարձանալ բեմ, իսկ կյանք ասա։ Շատ լավ միջոցառումա, որ կազմակերպվելա, մարդիկ ոգեշնչվում են, էլի ինձ թվում է, այս տվյալ մարդիկ, ով որ սենց խնդիրներ ունեն, հաշվանդամություն ունեն, տվյալ մեծ դահլիճ է ժողովրդը և այս ծափահարությունները իրանց ողջունելը, շատ մեծ ոգևորություն են ապրում։ Ռուսական Լուկ ֆիլմ ընկերության ֆինանսավորմամբ նկարահանվում է անարակ որդու վերադարձը կարճամետրաժ գեղարվեստական կինոնկարը։ Ֆիլմի ռեժիսորը համառուսաստանյան կինոինստիտուտի շրջանավարտ Ասպետ Շերմազանյանը։ Նախագծի ընթացքում ազգությամբ 7 տարբեր ռեժիսորներ ֆիլմեր են նկարահանում, որոնցից մեկը պետք է հաղթող ճանաչվի։ Ասպետ Շերմազանյանը հույս ունի, որ իր ֆիլմը հաջողություն կունենա։ Ընդ որում սամրցույթի միակ նախագիծն է, որը թույլատրվել է նկարահանել Ռուսաստանի Դաշնության տարածքից դուրս։ Ֆիլմի նկարահանումներն ընթանում են Հովնանաձոր գյուղում։ Ֆիլմի գործողությունները ծավալվում են գյուղում, որտեղ դատարկություն է, լքված ու քանդված տներ։ Նման տներից մեկում ապրող միայնակորը հյուր են գալիս վաղուց հայրական տնից հեռացած որդիները, որոնց դերում խաղում են Լևոն և Արսեն Խորենյանները։ Ֆիլմի ռեժիսոր Ասպետ Շերմազանյանի խոսքով Հայաստանն ունի կինոզարգացման մեծ հեռանկարներ։ Ֆիլմի թեման հոգեհարազատ ու արդիական է, ինչպես ռեժիսորի, այնպես էլ շատերի համար։ Ֆիլմում հորդերում նկարահանվել է գեղանկարիչ լուսանկարիչ Սահակ Սևադան, ով առաջին անգամ է նկարահանվում ֆիլմում։ Շատերը կան մտածում են, որ դրսում ապրելը հեշտ է եւ այլն, ես ինքս արդեն շատ մարդիկ գիտեմ եւ Ռուսաստանում եւ Ամերիկայում ապրող հայ ազգությամբ մարդիկ, որոնք կարոտում են մեր հողն ու ջուրը, մեր աղուհացը եւ այլն։ Մենք մի օր պիտի վերադառնանք։ Արտակարգի տաքսկիրը աշխատել իրանց հետ, բոլորն էլ երիտասարդներ, ընդհանրապես ստեղծագործական խումբը եւ օպերատորներ Մոսկվայից շատ է տաքսկիրը աշխատում, ռեժիսորներ եւ բոլորը հաճույքով աշխատում են իրանց հետ։ Պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրով Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը կազմակերպել էր համերգ տոնակատարություն, հանդիսատեսին ներկայացնելով Լոռվա ժողովրդական, տոնածեսական, ավանդական արարողությունները, նպատակ ունենալով պահպանել այն և անխաթար ժառանգել հաջորդ սերունդներին։ Նմանատիպ միջոցառումները, սա կարծես թե մենք ևս մեկ անգամ վերընկնությունը հաստատելով մենք առողջ սերմեր ենք դնում մեր հայրենիքի, մեր հողի, մեր ժողովրդի մեջ։ Կինո և թատրոնի ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի ուսանողները ներկայացրին ավանդական տոնակատարությունների ու ծեսերի ժողովրդական թատերականացված արարողությունները, որոնց մասնակցում են Ստեփան Ավանի, Տաշիրի Շահումյանի, Վանաձորի, Ջրաշենի Մեծավան և Սառչապետի պարային ու երաժշտական խմբերը։ Կարևորում են նրանով, որ մեր երեխաները, մեր նոր սերունդը մասնակիցն է դառնում, ավելի ճիշտ հետ է գնում դեպի ակունքները և ավելի խորն է ծանոթանում իր մշակույթին, իր պատմությանը։ Վանաձորի Տաթև պարային ստուդիայի սաները բեմադրել են հայ առաքելական եկեղեցու Աստվածածնի տոնին հաջորդող խաղող օրհներգի տոնակատարությունը ներկայացնող ժողովրդական պար։ Մեր կողմից թեկուզ այդ մի պարով մենք մեր ասելիքն արդեն ասած կլինենք։ Որտեղ աշխատել եմ, ես ինքս բեմադրելով այդ գործը, որը երկպար է, աշխատել եմ պահել մեր ավանդական գեղեցիկ այդ խաղիկները և պահերը։ Տոնական ծրագրում տեղ էին գտել նաև կենցաղային ծիսակատարություններ, Լոռվա ավանդական նշանդրեք ու հարսանիք, մատաղորնիք ու մատաղի բաժանում։ Ժողովրդական ծիսակատարություններն ու տոնական արարողությունները որպես մեկ ամբողջականություն մեր ժողովրդի ինքնության յուրահատուկ անձնագիրն է, ուստի կազմակերպիչները նպատակ ունեն այն դարձնել ավանդական։ Հրաչապապինյան, Լիլիթ Յորչյան, Մարզպետարանի ժամ։
Սեպտեմբերի 5-ին Դսեղում մեկնարկեց տիկնիկային թատրոնների միջազգային ավանդական փառատոնը։ Փառատոնը, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս մեկնարկեց Դսեղում ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդավայրում։ Փառատոնի բացմանը Լոռու Մարզպետյանի, ինչպես նաև թվով 7 երկրների ժամանած տիկնիկային թատրոնների ներկայացուցիչները նախ ծաղկեպսակ հոնարեցին Հովհաննես Թումանյանի հուշարձանի մոտ։ Այնուհետև Դսեղի համայնքապետ Նորի Քոչարյանը հյուրերին պատմեց Թումանյանի ստեղծագործությունները, որպես ուղեցույց են ծառայում իրենց համայնքի բնակիչներին։ Եթե մասնակցություն կա, կարծիքը միանշանակ դրական է լինում եւ սա ոգեւորում է եւ երեխաներին եւ մեր արվեստի զարգանում։ Ամեն քաղաք արդեն ունի իր տեխնիկային թատրոնը եւ դա ողջունել է։ Թումանյանական հեքիաթյուրը դարձել է ավանդական նրա ծննդավայրում հայրենի գյուղում Դսեղում, որը որ մեծ խանդավառությամբ է ընդունում մեր ազգաբնակության կողմից։ Կազմակերպիչների խոսքով թումանյանական հեքիաթի օրը Դսեղում անցկացնելը ինքնանպատակ չէ, այն նպատակ ունի փառատոնի մասնակցող տարբեր երկրների ժամանած տիկնիկային թատրոնների ներկայացուցիչների ուշադրությունը սևեռել ցեղասպանության 100-ամյա տարելիցին։ Դսեղում շատերն են լավ տիրապետում թումանյանի կենսագրությանն ու ստեղծագործություններին։ Գործն է անմա, լավ իմացեք, որ խոսվում է դարետար։ Երնեք նրան, ով իր գործով կապի անվերջ անդադար։ Փառատոնի շրջանակներում պարգևատրումներ էին սպասվում։ Պարգևատրվողներից առաջինը Լոռու Մարզպետյանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության աշխատակից Մարգարիտա Կիրակոսյանն էր, ով արժանացավ շնորհակալագրի և հուշամեդալի։ Հաջորդ պարգևատրումներին կարժանանան արդեն մասնակից թատրոնների ներկայացուցիչները։ Վերջում ցուցադրվեց նաև Թումանյանի «Տերն ու ծառան» տիկնիկային ներկայացումը։ Դսեղից փառատոնի հյուրերն էլ հեռացան միայն Թումանյանի տուն թանգարանում շրջելուց հետո։ Մերիկ Օրոլյան, Նարինե Ասատրյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Եվ վերջում, Հանրապետությունում սեպտեմբերի 3-ից 6-ը անց են կացվում Շան 2015 ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությունները։ Համապետական նշանակության զորավարժությունը պլանային բնույթի էր և նպատակաուղված էր պաշտպանունակությանը պետության անմիջական նախապատրաստության և ագրեսիայի հետ մղման ընթացքում պետական և ռազմական կառավարման մարմինների զորահավաքային նախապատրաստության, պատրաստականության, բարձր աստիճանների բերման ունակության վերստուգմանը, փոխգործակցության և գործողությունների ներդաշնակության մակարդակի բարձրացմանը։ Հաշվի առնելով Հայաստանի շուրջ և մեր տարածքներում ստեղծված ռազմաքաղաքական իրադրությունը, զորավարժության սցենարում առկա մտածած ցին հակառակորդը եւ իրավիճակը առավելապես համապատասխանեցված էին իրականությանը։ Զորավարժություններին ներգրավված էին նաեւ Լոռու մարզի բոլոր պետական կառույցները։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։